Նախ ուզում եմ արձանագրել, որ սա ևս փաստում է, որ օրենսդրական վարչարարության տեսակետից լուրջ խնդիր կա, եւ նախագծերը, որոնք որ քննարկվում են այստեղ երկար ժամանակ ընդունվում են, դրան համահունչ չէ պատշաճ վարչարարությունը գերատեսչությունների կողմից իրականացվող, որովհետեւ Արոն Գաբրելյանը նշեց, այո, այս նախագծը, որի հեղինակ, եթե չեմ սխալվում, դուք եք եւ падգամավորներն են, ըստ էության, ՎԱԿ-ի կառավարությունը դրական է արձագանքել, սա նշանակում է, որ օրենսդրական վարչարարության տեսակետից նաեւ պարլամենտի ներուժն էլ պետք է օգտագործվեր այդ ակտերը արագ մշակելու, հանրային քննարկման դնելու, տեսեք Տիկին Սարգսյան, դուք ասում եք դե մենք փորձենք ասել, բայց չմոռանանք, որ այդ ակտերի նախագծերը նաեւ հանրային քննարկման պետք է անցնեն Եվ բազմաթիվ անձինք պետք է իրենց տեսակետը հայտնեն սրանց վերաբերյալ։ Այսինքն իրականում իմ գնահատմամբ այդ ժամկետն էլ, որ դուք ասում եք, նույնիսկ կարող է իրատեսական չլինել։ Թմրանյութերի հետ կապված միանշանակ, պարոն Խաչատրյան, բայց նաև օդում կախված լուրերի եւ նաև մամուլում բազմաթիվ հրապարակումների համաձայն այս գործը կամ այս երևույթը, լայնորեն տարածված երևույթը ունի առերևույթ նաև որոշակի հովանավորչություն։ Որոշակի իշխանական լծակներ կամ այդպիսին ներկայացող անձանց կողմից եւ հետեւաբար այս տեսակետից համակարգային պայքարը պետք է վերաբերի բոլոր ուղղություններին եւ բոլոր անձանց անկախ դիրքից, դերից, ունեցած հնարավորությունից եւ այլ եւ այլն անչափահասների շրջանում դպրոցներում նաեւ զինված ուժերում այն ոլորտներում որոնք որ մեր անվտանգության համակարգերի հետ են կապված այստեղ Պատիժը, պատասխանատվությունն ու մոտեցումը շատ կոշտ պետք է լինի։ Եվ եթե հիշում եք, հենց պետական գաղտնիքի օրենքի քննարկման ժամանակ հենց այդ հարցերի կարևորությունն էր, որ ես ասում եի առանձին քննարկման եւ շուտ շատ լուրջ հիմնավոր քննարկման կարիք կա։ Պարոն ասեմ, եթե նման փաստեր կան, ես առաջարկում եմ, որպեսզի դիմեք դատախազություն։ Այսինքն ես էլ իմ կողմից կաջակցեմ ձեզ այդ հարցում։